Բժիշկը գրածա, որ այդ ծառայությունը արժի այդքան, դուք պետքա վճարեք այդքան, պետք է աշխատեք, մի րոպե սպասեք, ինչ եմ ասում։ Ամենակ դուք եք խոսում, չեք թողում ես խոսան, ընկեր վարչապետ։ Քանի րոպե եք ուզում խոսալ, խոսացեք, հետո ես կարող եմ ձերից նստեմ ու խոսամ, հաստատ ձեզ ես խելքով կկրեմ, հաստատ։ Չեմ կասկածում։ Ընկեր վարչապետ, ես գնում եմ, ասում եմ գումարը սա է, չէ՞, ես վճարում եմ։ Խնդրում եմ, թող ինքն էլ բարի լինի, դրա հիման վրա նորմալ բուժումներ նշանակի։ Որ բժշկից է ձեր բողոքը տվեք, մենք կստուգ ենք իր աշխատանքը։ Վարդանանց պոլիկլինիկա։ Աննա Ազգանովna, բժշկի ասեք, մենք կստուգ ենք իր աշխատանքը։ Ես չեմ կարող, օրը մեկի մոտ ուղարկում են ինձ։ Ձեր անունը կասեք, ես նայեմ, Մովսեսյան Ռազմիկ Սահակի։ Նա պարոն Մովսեսյանի ստացած ծառայությունները ստուգ ենք, հարգելի նախարար, խնդրում եմ դուք Ստուգ ենք, արդյոք ճիշտ է։ Ես հիմա հասկացա, որ ձեր խնդիրը հիմնականում ծառայության գնի եւ որակի հարցն է։ Հա, անպայման Ընկեր վարչապետ ջան, ինչի համար կարելի է գնալ երկու բար խոսա, ասի այդքան կարող է դուք գումար ունեք։ Հասկացանք։ Ես ձեր նման միլիոնավոր պրեմիաներ չեմ ստանում, Հասկացանք։ Սաղից շատից կարող է շատից ես լավ մասնագետ եմ, սաղից էլ լավ մարդ եմ, բայց ես ստանում եմ այդքան, իսկ ձեր մեջ մարդիկ կան, որ ոչ մի բան չեն անում, միլիոներ փող են ստանում, պետք է ստանային։ Եթե դուք լավ մասնագետ եք աշխատանքի շուկայում, ուրեմն կունենայիք այնքան աշխատավարձ, որ հիմա չգայիք ասեիք։ Ես այնքան լավ մասնագետ եմ եղել, այնքան մարդ եմ եղել, որ եկեք ձեզ եմ ընտրել վաղ։ Հա։ Դուք էլ ինձ ասեցիք, դուք եք ասել, որ ձեր նման մարդիկ պետք է տեղ ունենան, ոչ թե եսի մով ունենան։ Բայց կրթություն ունեք։ Միջնակարգ կրթություն ունեք։ Ինչ եք ուզում, որտեղ եք ուզում աշխատեք։ Նախարար եմ ուզում։ Հենց հիմա հա նախարար եմ ուզում, որ ամիսը 10 միլիոն փող ստանամ ու ժողովրդի համար լիքը բան կան ազգիս համար։ Հիմա լսեք, այդ եմ ասում, այդ նախարարը, որ աշխատավարձ է ստանում, այդ նախարարը թոշակա բարձրացրել, այդ նախարարը առողջության ապահովագրություն է բարձրացրել, այդ նախարարը ուսուցիչների աշխատավարձակրկնապատկ է, այդ նախարարը զինվորականների աշխատավարձակրկնապատկ է, այդ նախարարի գործունեության շնորհիվ այսօր 700,000 դրամ ուսուցիչ կա աշխատավարձ ստացող, 700,000 դրամ զինվորական կա աշխատավարձ ստացող, այդ նախարարի աշխատանքի շնորհիվ այսօր հանրապետությունում ոչ մի սոված թոշակառու չկա։ Այդ նախարարի աշխատանքի շնորհիվ ձեզ տվել եմ արդեն, հեսա տվել եմ։ Այդ նախարարի աշխատանքի շնորհիվ 2017 թվի համեմատ պետական բյուջեն 135%-ով ավելացել է։ Այդ բաներ կա, որ ասում եք, ճիշտ չի։ Որը ճիշտ չասեք։ Համարյա 90%-ը ճիշտ է։ Որը ճիշտ չի, կոնկրետ ասեք։ Ասում եք, հասկացա, ձեր կառավարման այս անձնակազմը բոլորը լավ գումար են ստանում մեր հաշվին, իմ ծնողի բան մեր սովորական մարդիկ իշխան են։ 2025 թվին ինչքան հարկ եք վճարել, որ մենք ձեր հաշվին ենք ստանում։ Դες արուն եմ տվես ազգի համար։ Որտեղ եք արուն տվես ազգի համար։ Որտեղ։ Իմ հողի համար, իմ Արցախի հողի համար, իմ Հայաստանի։ Հիմա հենց հիմա կճշտենք, մեր տվյալներով կճշտենք որտեղ եք արուն տվել։ Տեղը ասեք, որտեղ եք։ Ջիվոն Աբրամյանն էլ իմ հրամանատարն է։ Որտեղ եք արուն տվել։ Որտեղ ձեր տվյալներն ասեք, հեսա պաշտպանության նախարարությունով կճշտենք։ Մովսեսյան Ռազմիկ, Լենյան ջոկատը մեղե։ Համեցեք։ Հեսա կճշտենք, բայց եթե սուտ ասեք, դա հետևանք է ունենալու։ Թող հետևանք լինի։ Շատ լավ։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։